Երկու երկրների միջև փոխադարձ տարածքային ամբողջականության ճանաչումը եւ սահմանազատումը պետք է տեղի ունենան Ալմաթայի հռչակագրի հիման վրա եւ չափազանց կարեւոր է որ Իլհամ Ալիևը հրապարակային ընդունել է այս համաձայնությունը եւ Պրահայում քարակողմ հայտարարության մեջ եւ Սոչիում եւ նաեւ Բրյուսելում արտաքին քաղաքական դաշտում կատարված աշխատանքի 2023-ի կատարողականը գլխադասային հանձնաժողովում ներկայացնելիս շեշտեց արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Սա նշանակում է որ Այս սահմանները, որոնք գոյություն են ունեցել երկու երկրների միջև ԽՍՀՄ փլուզման պահին, պետք է վերարտադրվեն գետնի վրա, այսպես ասած։ Ինչ որ այդ սահմանից պայմանական եմ ասում, կլինի ձախ, պետք է լինի այդ սահմանից 91 թվի։ Ձախ պետք է պատկանի Հայաստանի Հանրապետությանը։ Ինչ որ կլինի այդ սահմանից աջ, պետք է պատկանի Ադրբեջանի։ Այստեղ որևէ գաղտնիք, դավադրություն, ոչ մի բան չկա։ Պատգամավորներին հետաքրքրում է, ինչու է իշխանությունն առաջնորդվում Ալմաթայի հռչակագրով։ Արդյոք չկա ավելի կարևոր փաստաթուղթ։ Անշուշտ կլինեն փաստաթղթեր, եւ օրինակ ադրբեջանական կողմն էլ է ուզում բերի փաստաթղթեր, որոնք իրենց պատկերացմամբ պիտի ընկնեն սահմանազատման հիմքում։ Մեր համար փաստաթղթերի անվանումները չեն էական, այլ իրավական անխոցելություն։ Եթե չափանիշներով դա պիտի լինի այն փաստաթղթերից մեկը, որը լինի սահմանազատման հիմքում, ի թիվս օրինակ 74-78 թվականի քարտեզ, ի թիվս չգիտեմ, Ալմաթայի սկզբունքն են արտացոլող այդ փաստաթղթերի, ապա հա, բայց դրա համար կան հանձնաժողովներ, չեմ ուզում այդպես արագ պատասխան այդ հարցին, դա պիտի գնահատվի եւ ավելի լուրջ ուսումնասիրվի, նոր արձագանք ստանա։ Միրզանը նշեց, 2023-ին նույն ինտենսիվությամբ շարունակվել են տարածաշրջանում երկարատև եւ կայուն խաղաղություն հաստատելու Հայաստանի կառուցողական ջանքերը։ Նախորդ տարի վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու Իլհամ Ալիևը հանդիպել են 5 անգամ, մեկական անգամ Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի միջնորդությամբ, երկուական Եվրոպական խորհրդի նախագահի եւ մեկ անգամ էլ հնգակողմ նաեւ Ֆրանսիայի եւ Գերմանիայի միջնորդությամբ։ Խոսելով խաղաղության պայմանագրից, Միրզանը շեշտեց, որոշ հարցերի շուրջ առաջընթաց կա, բայց սկզբունքային հարցերում դեռ շոշափելի արդյունքներ չկան։ Ակտուցները դեռ շարունակվում են։ Այնպես էլ Ադրբեջանի նախագահ հրաժարվեց այդ հանդիպումների շարքից, սկսած Գրանադայից, նույնպես նաև դադարեցին մեր հանդիպումները արտաքին գործերի նախարարների մակարդակով, թեև այդ ընթացքում մենք փոխանակվել ենք խմբագրական առաջարկներով։ Պատգամավոր Քրիստինե Վարդանյանը հարց բարձրացրեց Ադրբեջանին Տավուշից գյուղեր հանձնելու վերաբերյալ։ Միրզոյանն արձագանքեց. Հայաստանի Հանրապետության որևէ պաշտոնյա իրավունք չունի վարել որևէ բանակցություն ոչ միայն Տավուշի մարզի, այլև Հայաստանի Հանրապետության տարածքի որևէ այլ մարզի, որևէ այլ գյուղի, որևէ մեկին հանձնելու վերաբերյալ։ Որևէ մեկը չի կարող Տավուշի մարզից գյուղեր հանձնել որևէ այլ երկրի։ Այս ընդունենք, այս է աքսիոմատիկ ճշմարտությունը։ Մենք Տավուշի մարզից գյուղեր հանձնելու վերաբերյալ չենք բանակցում։ Հիմա արդեն դուք որոշել եք փաստորեն թիմը, որն է հայկական գյուղ, որը հայկական գյուղ չի։ Ես առաջնորդվում եմ համենայնդեպս այս հարցում, այս համատեքստում, ոչ թե հայկական գյուղ կամ, չգիտեմ, ադրբեջանական գյուղ կատեգորիաներով, այլ Հայաստանի Հանրապետության գյուղ եւ Ադրբեջանի գյուղ։ Խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը, որը նախորդ տարի ենթակառուցվածքների ապաշրջափակման ենթատեքստում հրապարակեց Հայաստանը, իրագործման պարագայում կունենա ոչ միայն տնտեսական դրական ազդեցություն, այլև կնպաստի խաղաղությանը։ Միրզանը հիշատակեց նախորդ դեկտեմբերին Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի աշխատակազմերի հայտարարությունը, որի արդյունքում 32 ռազմագերի վերադարձավ Հայաստան։ Այս պայմանությամբ 23 մարտ դեռևս սպահվում է անազատության մեջ Բաքվում աշխատանքները շարունակվում են։ Հայ-թուրքական հարաբերություններ այստեղ պայմանավորվածությունները մնացել են անավարտ, սահմանը դեռ փակ է, հաստատված դիվանագիտական հարաբերություններ չկան։ Որոշակի տեղաշարժ կա Անիի կամրջի համատեղ վերանորոգման աշխատանքներում, արձանագրություններ են փոխանակվել։ Միրզանն ընդգծել է սակայն, որ թուրքական կողմի հետ ձեռք բերված պայմանավորվածությունները վերջերս վերահաստատվել են Թուրքիայի արտգործնախարարի հետ հանդիպման ժամանակ։ Վերջերս նաև գրկին մասնակցել եմ Անտալիայի դիվանագիտական ֆորումին, նաև հարցազրույցներ եմ տվել թուրքական լրատվամիջոցներին, ես սա կարևորում եմ, այսինքն հարցազրույցները շատ են, ես չեմ անդրադառնա, բայց կարևորում եմ հատկապես սրան կեն առումով, որ մեզ համար կարևոր է խոսել ոչ եւ ներկայանալ ոչ միայն թուրքական կողմի պաշտոնյաների հետ, մեր գործընկեր նախարարի կամ երկրների ղեկավարներ, այլև նաեւ թուրք հասարակության հետ, ինչու, որովհետեւ
կարելի է ենթադրել, բայց որքան նաև տեսնում ենք ինքներս, որ հաճախ թուրքական հասարակությունում կան Հայաստանի եւ Հայաստանի որդեգրած քաղաքականության մասին պատկերացումներ, որոնք ամենևին չեն համապատասխանում իրականության հետ, եւ կարեւոր է մեր դիրքորոշումները, մեր ընկալումները, այդ թվում նաեւ Հայաստան-Ադրբեջան բանակցությունների վերաբերյալ ներկայացնել նաեւ թուրք գործընկերներին եւ նաեւ հասարակությանը։ Նախորդ տարվա ընթացքում շարունակվել է նաև Հայաստան-Ռուսաստան երկխոսությունը, հանդիպումներ ու հեռախոսազանգեր երկրների ղեկավարների, արտգործնախարարների մակարդակով, միջկառավարական հանձնաժողովների նիստեր։ Ազգային ժողովի մշտական հանձնաժողովի անդամներին հիմնականում հետաքրքրում էր Հայաստան-Ռուսաստան երկխոսությունը։ Հայաստան խմբակցությունից Արմեն Ռուստամյանը հետաքրքրվեց։ Կառավարության ծրագրում նշված է, որ ՀԱՊԿ-ի հետ գործակցությունը պետք է ակտիվանա, բայց փոխարենը անդամակցությունը սառեցվում է։ Սա ակնհայտ ոչ թե հակասում է, այլ հակառակն է նրա, ինչ որ գրված է ծրագրում։ Ինչ իրավունքով եք դուք դա արել։ Պարոն Ռուստամյան, կներեք, բայց հիմա դուք ո՞ն կողմից եք։ ՀԱՊԿ-ի, որը չի ուզում ասել Հայաստանի ճանաչման ճանաչել, թե Հայաստանի, որը մեղմ ձևակերպմամբ չունի բավարարվածության զգացում, որ ՀԱՊԿ-ը հաստը չի ճանաչում։ Հայաստանը գերակտիվ ջանքեր է գործադրել, որ ՀԱՊԿ-ի գործընկերների հետ ձևակերպվի այն նվազագույն փոխընդունելի ձևակերպումը, որով ՀԱՊԿ-ը պարտավոր էր անդրադառնալ Հայաստանի սահմանների խախտմանը եւ սուվերեն տարածքի օկուպացիային։ Այս պարագայում արդեն Հայաստանը պետք է նոր մեխանիզմներ, նոր գործընկերներ գտնի։ Միրզանը նկատեց, որ մեր երկրում որոշ քաղաքական գործիչների ասելիքը սկսել է նմանվել Հայաստանի հետ խնդիրներ ունեցող այլ երկրների ասելիքին։ Այն է, Հայաստանը չունի սահմաններ, Հայաստանը պետք է թույլ տա երկրներին օգտագործել իր տրանսպորտային ենթակառուցվածքը ծածկներն այնպես, ինչպես իրենք են ուզում։ Զարմանալիորեն եւ ցավոք սրտի այս հարցերում եւ գրեթե բառացիորեն այս դիրքորոշումը իսում են որոշ մարդիկ Հայաստանում, որոշ մարդիկ Ադրբեջանում եւ որոշ մարդիկ Ռուսաստանում։ Զարմանալիորեն այդ նույն խմբերը մի մասը գուցե չգիտակցելով, բայց ես վստահ եմ, մի մասը վստահաբար գիտակցելով փորձում են այնպես զարգացնել նարատիվները եւ այնպեսի ուղղությամբ տանել իրադարձությունների զարգացումը, որ Հայաստանը ներքաշվի նոր կոնֆլիկտի մեջ, Հայաստանը ներքաշվի նոր պատերազմի մեջ, որը առիթ կտա այն երկրներին, որոնք դա պլանավորում են, շարունակել օկուպացիան Հայաստանի սուրեն տարածքների, ինչու՞ չէ նաև որոշակի հանգամանքների ճիշտ ասորման դեպքում դիմել փրկության, ֆիզիկական փրկության, զոհելով օրինակ ինքնիշխանությունը։ Սրանք սցենարներ են, որոնց շուրջ մենք պարտավոր ենք խոսել, մենք պարտավոր ենք ջանքեր գործադրել, որ այս սցենարները չիրականանան։ Ընդդիմադիր պատգամավոր Լևոն Քոչարյանին վտանգավոր է թվում նոր գործընկերների հետ հարաբերությունների սերտացումը ընդդեմ դաշնակցի։ Դա վտանգավորը շատ լուրջ ուղի հետևանքներով, այստեղ բացարձակ ինչ որ մի երկրամետ լինելը չի, այստեղ զուտ ամենայն անկեղությամբ խոսքը Հայաստանի շահերի մասին է։ Արդյոք դուք գնահատում եք այս ամեն ինչի լրջությունը ու հետևանքները ինչ կարող է լինել։ Եվրոպական միության հետ մեր հարաբերությունների խորացումը ուղված չի եւ նպատակ չունի Ռուսաստանի դաշնության դեմ եւ նպատակ չունի այդ հարաբերությունների չգտածնել։ Նույնիսկ նպատակ չունի հարևանների դեմ օգտագործվել։ Նպատակը միայն Հայաստանի Հանրապետության անվտանգության բարձրացումն է, ոչ որևէ մեկի դեմ։ Նախարարն անդրադարձավ նաև Հայաստան-Եվրամիություն հարաբերություններին։ Դրանցում առանցքային և ուղենշային էր վարչապետի այցը Եվրոպական խորհրդարան և նրա ելույթը լիագումար նիստի ընթացքում։ Կարևոր են նաև քաղաքացիական առաքելություն տեղակայելու, ապա նաև նրանց թիվն ավելացնելու որոշումները։ Այս առաքելության տեղակայումից հետո սահմանին լարվածությունը էականորեն նվազել է, և փաստորեն ստացվում է, որ այս առաքելությունը էական գործոն է դարձել հենց սահմանի կայունության համար։ 2023-ին հարաբերությունների նոր մակարդակ է հաստատվել Ֆրանսիայի և Գերմանիայի հետ։ Բացառիկությունն ընդգծելու համար Միրզանը հիշատակեց նորանկախ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ տեղի ունեցած այցերը։ Հայաստանը նախորդ տարի ակտիվ գործակցել է նաև Միացյալ Թագավորության, Միացյալ Նահանգների հետ։ Նահանգները ներգրավված են հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործում։ Աջակցություն են հայտնել Հայաստանի ինքնիշխանությանը, անկախությանը, տարածքային ամբողջականությանը։ Տարածաշրջանում մյուս երկու հարևանների հետ Երևանը շարունակում է խորացնել հարաբերությունները,
Ամենաբարձր ֆորմատով հանդիպումներ են եղել թե Իրանում, թե Վրաստանում։ Արևելքում Ճապոնիա, Չինաստան եւ Հարավային Կորեա, Մերձավոր Արևելք, Հարաբական ու Աֆրիկյան աշխարհ, Սաուդյան Արաբիայից մինչեւ Եգիպտոս։ Այս երկրները եւս առանձնանում են Հայաստանի արտաքին քաղաքական քարտեզում որպես գործընկեր երկրներ։ Մուշեղի Սախանյան, Վեր։